Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Հուլիսի 21-ին ժամը 11:09-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ ինքը եղել է Ռուսաստանում եւ Գյումրիի Չափարձեի փողոցի իր տանը, բնակվող 56-ամյա քրոջից երկար ժամանակ տեղեկություն չի ունեցել, իսկ վերադառնալով Հայաստան տանդուրը կոտրել ներս է մտելու հայտնաբերել քրոջ դիակը։ Ահազանգով նշված հասցե մեկնած օպերատիվ խումբը հյուրասենյակի հատակին հայտնաբերել է փետրվարի 8-ից ոստիկանության Կումայրիի բաժնի կողմից որպես հարազատների հետ կապը կորցրած որոնվող 56-ամյա քրոջ դիակը, նախաձեռնվել է իրական վարույթ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Կոտայքի մարզի Քարաշամ գյուղի տներից մեկում հայտնաբերվել, սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել եւ Կումայրիի բաժինը տեղափոխվել Գյումրիի բնակիչ 49-ամյա տղամարդը։ Նա բաժնում խոստովանել է, որ 2023 թվականի ապրիլի վերջ մայիսի սկիզբն ընկած ժամանակահատվածում լինելով 56-ամյա կնոջ մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ ձեռքերով մի քանի անգամ հարվածել է նրա դեմքին, ինչի հետևանքով նրա քթից արյուն է հոսել, այնուհետև կնոջը պարկեցրել է բազմոց և քնել։ Լուսադեմին նկատելով, որ կինը մահացել է, փորձել է նրան տեղավորել ճամպրուկի մեջ ու տեղափոխել նշված վայր, սակայն չկարողանալով վերցրել է նրա բջջային հեռախոսները, տան և բակի դռները բանալիով փակել ու հեռացել։ Տղամարդը, ով ինչպես պարզվել է, սպանվածի հարազատ եղբայրն է, ձերբակալվել ու տեղափոխվել է Մուշի բաժնի ձերբակալվածների պահման վայր, կատարվում է քննություն։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ հուլիսի 20-ին ժամը 18:35-ին ահազանգ է ստացվել այն մասին, որ Սյունիքի մարզի Կապան քաղաքի հրաձգարանի մոտ քաղաքացիական Volkswagen Magnishi ավտոմեքենա կա, որի կողքին ականի պայթյունի հետևանքով մահացած անձ։ Նույն օրը 64-ամյա տղամարդը հրաձգարանի պահպանության շրջանակներում իր հերթափոխն ընդունելու նպատակով գնացել է այն զորամասի հրաձգարանի տարածք, նշված վայրից հավաքել կրակված արկերի դյուրալյումի նկատորներ, որպես գունավոր մետաղ հանձնելու նպատակով, դրանց մեջ եղել է նաև չպայթած արկ, որը քանդել լու ժամանակ առաջացած պայթյունի հետևանքով տղամարդը ստացել է կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է Volkswagen Magnishi հերոնշալ տրանսպորտային միջոցը վնասվածքներով, արկին նմանվող մետաղական դետալներ եւ արկի միջուկին նմանվող մետաղական դետալ։ Ավտոմեքենայի կողքին հայտնաբերվել է տղամարդու դին։ Պարեկները հուլիսի 18-ին ժամը 23:30-ին Արգիշտի եւ Գրիգոր Լուսավորչի փողոցների խաչմերուկում Mercedes Magnishi մեքենան անկանոն վարելու եւ կողասահք կատարելու համար ձերբակալելու ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել Երևանի բնակիչ 28-ամյա երիտասարդի։ Բաժնում անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է ծալովի դանակ եւ գրիչ ատրճանակ 3 փամփուշտով։ Mercedes-ը տեղափոխվել է կենտրոնական բաժնի հատուկ պահպանվող տարածք, կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Ոստիկանությունից հայտնում են, որ հուլիսի 16-ին գիշերվա ժամը 1-ին անհայտ անձը Դալար գյուղի Իմանուկյան փողոցի տներից մեկի մոտ հրազենից կրակոցներ է արձակել, վնասվել է տան ցանկապատը։ Ոստիկանները պարզել են, որ նույն օրը Դալար գյուղի բնակիչ 38-ամյա տղամարդը իր վարած ՎԱԶ 2107-ի սրահից ապօրինի պահվող ինքնաձիգով անկանոն կրակոցներ է արձակել, վնասելով համագյուղացու տան ցանկապատը, ինչից հետո ինքնաձիգը նետել է դեպքի վայրի հարակից տարածքում ու մեքենայով հեռացել։ Հետագա միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվել է եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել ոստիկանության արտաշատի բաժնում։ Բացատրական աշխատանքի արդյունքում խոստովանել է, որ ինքն է կրակոցներ արձակել, քանի որ իր վրա թափարող շներ են հարձակվել։ ՎԱԶ 2107-ը տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հուլիսի 22-ի գիշերը ժամը 1:20-ին ոստիկանության Արարատի մարզային օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ Որովայնի կտրած ցակած վերքով բուժօգնության է դիմել Ռանչպար գյուղի 17-ամյա բնակիչ։ Ոստիկանությունից հայտնում են, որ հուլիսի 21-ին ժամը 20-ի սահմաններում Ռանչպար գյուղի տներից մեկում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ 17-ամյա երիտասարդին խոհանոցային դանակով հարվածել է Ռանչպար գյուղի 18-ամյա բնակչուհին։ Մասիսի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում նա ներկայացել է բաժին ձերբակալվել, ապա կազմած փաստաթղթերի հետ ներկայացվել նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 22-ին ժամը 10:30-ի սահմաններում Երևանի Դավիթ Բեկի պողոտայում բախվել են Toyota Land Cruiser, Opel, Mercedes, BMW, Nissan, 2 Zil Magnishi եւ Nissan Magnishi ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են, 2 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Շամշյան քոմի հաղորդմամբ մահացածներին ավտոմեքենայից դուրս են բերել փրկարարները օգտագործելով հատուկ տեխնիկա։ Մինչ դեպքի վայրում աշխատում էր քնչական խումբը, հիվանդանոցից ահազանգ է ստացվել, որ վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է։ Վթարի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։
Հուլիսի 22-ին ժամը 7:30-ի սահմաններում Իրանական համարային նշներով Բեռնատարը Երևան-Մեղրի ավտոճանապարհի 82-րդ կիլոմետր հատվածում դեպի Երևան ընթանալիս դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել երկաթե արգելապատնեշներին ու մոտ 170 մետր մի քանի պտույտ շրջվելով հայտնվել ձորում։ Վթարի հետևանքով վարորդը, ում Բեռնախցիկից դուրս են բերել ժամանած փրկարար ծառայության Արատի հրշեր փրկարարական ջոկատի փրկարարները, մեծ դժվարությամբ պատգարակով մոտեցվել է օպերատիվորեն ժամանած Արատի բժշկական կենտրոնի շտաբ օկրության ավտոմեքենային։ Բժիշկները վիրավորին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնությունն են ցուցաբերել։ Վթարի փաստով Վեդիի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է վարորդի ինքնությունը։ Հուլիսի 21-ին ժամը 15:31-ին Կոտայքի մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևան-Սևան ավտոճանապարհի Չայնիի ոլորաններ կոչվող հատվածում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Պարզվել է, որ Hyundai Magnishi ավտոմեքենան դուրս է եկել ավտոճանապարհի երթևեկելի հատվածից ու գլխի վայր շրջվել բաժանարար հատվածում։ Տուրածներն ավտոմեքենայից դուրս են բերվել տեղի ուժերով։ Փրկարարները փակել են ավտոմեքենայի գազի բալոնի փականը եւ տուժածներին, որոնց մեջ կար նաեւ 7 տարեկան երեխա, մոտեցրել շտապ օգնության ավտոմեքենային։ Տուժածները հոսպիտալացվել են բուժշկական կենտրոն, որտեղ ստանալով համապատասխան բուժօգնություն դուրս են գրվել։ Հուլիսի 21-ին ժամը 22:27-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հազանգ է ստացվել, որ Երևանի Տիչինայի փողոցում Դեֆանս Հաուզինգ բնակելի թաղամասի մոտակայքում տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Նիսան Մագնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից ու կողաշրջվել կատուժած, մինչ փրկարարների կանչի վայր հասնել է մեքենայի ուղևորը հոսպիտալացվել է բժշկական կենտրոն։ Փրկարարները փակել են ավտոմեքենայի գազի բալոնի փականը, վարորդին դուրս բերել փոսից ու պատգարակով մոտեցրել շտաբ օգնությանը։ Բժիշկները վարորդի առողջական վիճակը գնահատել են ծանր, իսկ ուղևորինը բավարար։ Հուլիսի 21-ին ժամը 21:27-ին ահազանգ է ստացվել, որ Արզունու ձորում գտնվող ռեստորանային համալիրներից մեկի մոտակայքում քաղաքացին ընկել է ձորը, ստանալով մարմնական վնասվածքներ։ Քաղաքացուն ձորից դուրս բերելու և շտապօգնության ավտոմեքենային մոտեցնելու համար անհրաժեշտ էր փրկարարների օգնությունը։ Նրանք 10 մետր խորությամբ ձորից դուրս են բերել քաղաքացուն, մոտեցրել շտապօգնությանը։ Տուժածը հոսպիտալացվել է բժշկական կենտրոն, որտեղ բժիշկները նրա առողջական վիճակը գնահատել են բավարար։ Հուլիսի 21-ին ժամը 19-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության Լոռու մարզային վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Տարոն 2 թաղամասի շենքերից մեկի բակում կնոջ դիկա։ Հայտնաբերվել է նույն թաղամասի բնակիչ 60-ամյա Ալայդին։ Ըստ նախնական տեղեկությունների, մահացածը 5-րդ հարկում հյուրասենյակի պատուհանները մաքրելիս է եղել, երբ անզգուշաբար վայր է ընկել։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վիրաբռնության հետքեր չեն հայտնաբերվել, իսկ ձեռքում առկա է եղել պատուհանի ապակիները մաքրելու նպատակով օգտագործված մաքրման կտորը։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Հուլիսի 19-ի ժամը 21:09-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Լոռու մարզային վարչությունում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մի տղամարդ մոտը զենք է պահում և այդ պահին Վարդանանց փողոցի մարզադպրոցի մոտակայքում է։ Օպերատիվ տեղեկություններն իրացնելով իրավապահները ժամը 21:20-ին Վարդանանց փողոցում հայտնաբերել են նրան։ Իրավապահներին տեսնելով տղամարդը փորձել է դիմել փախուստը, ինչը կանխվել է։ Այդ ընթացքում նա ցուցաբերել է դիմադրություն գոտկատեղից գետնին գցելով ատրճանակը։ Ոստիկանները հատուկ հնարքներ կիրառելով նրան ձերբակալել և տեղափոխել են ոստիկանության Տարոնի բաժին։ Դեպքի վայրում ատրճանակը հայտնաբերվել է։ Բաժնում պարզվել է, որ ատրճանակի փամփ շտատուփում կա 7.65 մմ տրամաչափի 6 փամփուշտ։ Վանաձոր քաղաքի բնակիչ 40-ամյա տղամարդը և կազմված սպասածխտերը ներկայացվել են Լոռու մարզային քնչական վարչություն։ Հուլիսի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարիկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4338 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 209 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 163, առանց վարորդական իրավունքի վկայականի 328 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 41, ժամրակապված վարելու 473, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 315, վարելիս հեռախոսից օգտվելու 191, հետիոտնի համանված վայրով անցնելու 46 և 1922 այլ իրավախախտումներ, 138 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 104-ը տեխնիկական զննություն չանցած, 56-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 407-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 64 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14,931 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 256 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 251, առանց վարորդական իրավունքի վկայականի 753 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 83, ժամրակապված վարելու 3,722, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 359, վարելիս հեռախոսից օգտվելու 518, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 26, արագության
գերազանցման 1720 և 3873 այլ իրավախախտումներ, 564 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1817-ը տեխնիկական զնություն չանցած, 352-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 11-ը բեռնատարներ, 375-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 59 անձ։